Հայաստանյան լրատվամիջոցների հետ երբևէ հարցազրույցի ցանկություն չունենալու համար Սերժ Սարգսյանը մեղավոր չէ։ Բայց երբ են հայաստանցի լրագրողները իրենց ցանկությունը արտահայտել, որ չի։ Պարոն Սահակյանը կողմնակից չէ ամենառիթով Սերժ Սարգսյանին հարցեր ունենալ եւ դեռ փողոցում էլ տալ դրանք, մարդը ի վերջո նախագահ է, ուրիշ բան եթե լրագրողները կարոտեն նրան։ Ես կասեմ, որ ամբողջ լրագրողները կարոտել են դրան, բայց ես ձեր միջնորդը լինել չեմ կարող։ Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնող մարդը բաց եւ թափանցիկ աշխատելու համար ունի որոշակի սահմանափակումներ։ Որքանով այդ աշխատանքը կամ թափանցիկությունը չի բացահայտում պետական ծառայողական գաղտնիք։ Սակայն Գագիկ Ջահանգիրյանի կարծիքով օրենքը Սերժ Սարգսյանի առջև թափանցիկ աշխատելու եւ լրատվամիջոցներին հաշվետու լինելու պարտականություններ չի դնում։ Սահմանադրության 55 հոդվածում այդպիսի պարտականություն նախատեսված չէ։ Իսկ Սերժ Սարգսյանը ով է։ Բաղրամյան 26-ում այսօր նստած մարդու մասին Զարուհի Փոստանջյանն ասում է, նա ուրիշ գործով է զբաղված, Հայաստան պետությունը եւ նրա քաղաքացին այդ աշխատանքում չկան։ Գողերն ու ավազակները երբեք բաց եւ թափանցիկ չեն կարող աշխատել, որովհետեւ գողությունը ենթադրում է փակ, ծածկած, քողարկված գործընթաց։ Զարուհի Փոստանջյանը այլ Սերժ Սարգսյան չգիտի, հետեւաբար նա չգիտի, թե ինչու պետք է իր պաշտոնի հետ ընդհանուր ոչինչ չունեցող մարդը լրատվամիջոցների միջոցով հաշվետու լինի հասարակությանը։ Ահա թե ում ենք այսքան տարի հանդուրժում Հայաստանի նախագահ պաշտոնում։ Այսպիսի պաշտոնյաներ ունենք, ովքեր որ ամեն օր մեզ ճնշում են, մեզ ստրուկի տեղ են դնում եւ մենք ինչ որ չափով նաեւ հանդուրժում ենք իրենց ներկայությունը։ Տիկին Փոստանջանը պարզ է ասում, Սերժ Սարգսյանը բռնազավթել է ժողովրդի իշխանությունը եւ ոչ մի պարտավորություն չունի Հայաստանի քաղաքացու հանդեպ, նրա խաղի կանոններն ուրիշ են։ Եվ այդ խաղի կանոնները իհարկե մերժում են որևիցե թափանցիկ, բաց, հաշվետու ընդհացակարգեր։